Թմբրաշրջան առության դեմ պայքարում առաջնային դիրքերում են ինչպես իրավապահ մյուս մարմիններն, այդպես էլ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության մարզային բաժնի ծառայողները։ Այս անգամ էլ խոշոր դեպք են բացահայտել հենց աշտարակի բաժնի ծառայողները։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները տվյալներն օպերատիվորեն իրացնելով Կոմիտասի փողոցում հայտնաբերել ապօրինի թմրանյութ պահելու, օգտագործելու եւ իրացնելու կասկածանքով ձերբակալել եւ մեքենայով հանդերձ բաժին էին տեղափոխել 23 եւ 27 տարեկան երկու երիտասարդի։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզության բաժանմունքում օպերատիվ տվյալներն ստացվել այն մասին, որ Աշտարակ քաղաքի բնակիչներ Ավակյանը եւ Յարիջանյանը ապօրինի կերպով ձեռք են բերում, պահում եւ իրացնում տարբեր տեսակի թմրամիջոցներ։ Նշված փաստը ստուգելու նպատակով նույն օրը ձերբակալվել եւ ոստիկանության աշտարակի բաժինը տեղափոխվել վերջիններես։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել է սպիտակ փոշենման զանգված։ Ավակյանը հայտարարել է, որ իր Opel Magnus-ի ավտոմեքենայում մոխրամանի մեջ ունի Սպիտակալոման փոշման զանգված, որը հայտարել է կոկային տեսակի թմրամիջոց է։ Իսկ մյուս երիտասարդը հայտարել է, որ նշված թմրամիջոցից նույն օրը ինքը շնչելու եղանակով օգտագործել է։ Փաստի արդիվ նույն օրը Հայաստանի Հանրապետության Արագածուտի մարզային վարչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նախաքննությունը շարունակվում է դեպքի հանգամանքները ամբողջությամբ բացահայտելու ուղղությամբ։